Վրացական երազանքը չի պատրաստվում Մոկոյանին զրկել անձրմխելիությունից, երեք այդ մասին վրացական երազանք կուսակցության առաջնորդներից մեկի Իրակլի Կոբախիձեի բրիֆինգում լրագրողը հարցրեց այն մասին, թե պատրաստվում են արդյոք Հենզել Մոկոյանին զրկել պատգամավորական անձրմխելիությունից և մանդատից, քանի որ կադրեր կան, որտեղ պատգամավորը կրակում է մարդկանց ուղղությամբ։ Մթավարի հեռուստաալիքի լրագրողի այն հարցին, թե ինչու Մոկոյանին պատասխանատվության չեն ենթարկում, ինչու նրան չեն զրկում պատգամավորը Մավորի անձրմխելիությունից Կոբախից են պատասխանեց։ Մոկոյանը կրակել է իր պաշտպանություն Սամվել Պետրոսյանի հարցակմանը և նրան պատասխանատվության ենթարկելու պատճառ չկա։ Կա մի տեսագրություն, որը ցույց է տալիս իրավիճակը այն կոնկրետ վայրում, որտեղ տեղի է ունեցել կոնֆլիկտը։ Կադրերում հստակ երևում է, որ Սամվել Պետրոսյանը կրակ է արձակում պետական քաղաքական գործիչ խորհրդարանի անդամ Հենզել Մոկոյանի ուղղությամբ, իսկ Հենզել Մոկոյանը պատասխան կրակ է արձակում ի պաշտպանություն իրեն։ Սա երևում է դեպքի վայրից վերցված կադրերից, իսկ մնացածը պետք է հաստատի դատարանը։ Այնուհետև խորհրդարանի փոխոսնակը պարզաբանել է ասելով, եթե ես կրակեի ձեր վրա, իսկ դուք պատասխան կրակ արձակեիք, ոչ ոք չպետք է ձեր ձերբակալեր, քանի որ դա ինքնապաշտպանության դրսևորում է։ Შესაბამისად, ჩვენ გვაქვს ერთი მხრივ ვიდეო კადრები, რომელშიც ყველაფერი ნათლად ჩანს, თუმცა საბოლოო გადაწყვეტილება სამასთან დაკავშირებით ბუნებრივია მიიღებს სასამართლო. Նշենք, որ 3 ապրիլի 2-ի Միացյալ ազգային շարժում կուսակցության անդամ Խատյա Դեկանոիձեն հատուկ ճեպազրույցի ժամանակ հայտարարել է, որ կուսակցությունը պատրաստվում է դիմել երկրի գլխավոր դատախազություն, ինչպես նաև ներքին գործերի նախարարություն, քանի որ կարծում է, որ կրակոցի առնչությամբ Հենզել Մոկոյանն անպայման պետք է պատասխանատվության ենթարկվի։ Իր հերթին էլ Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հենզել Մոկոյանը դիմում է ներկայացրել Վրաստանի ներքին գործերի նախարար Վախտան Գոմելաուրին, ստորև ներկայացնում ենք դիմումը։ Ինչ որ մեկը կարող է ցույց տալ Վրաստանում այնպիսի մի ընտանիք, որտեղ պահպանվել են 14 տեսակ ռազմական զենք իր պարագաներով հանդերձ։ Հետաքննության ընթացքում Պետրոսյանի տանից 14 այլևայլ տեսակի մարտական զենք են հանել, որոնք նա ժամանակին խլել է հասարակ քաղաքացիների ձեռքից, իսկ հետագայում օրինականացրել։ Ես խնդրանքով դիմում եմ ներքին գործերի նախարարին, որպեսզի այդ զենքերը բռնագրավեն, քանի որ դրանցից նույնիսկ մեկի հետ վերադարձի դեպքում Սամվել Պետրոսյանը կամ նրա որդին կարող են գիրառել իմ և ցանկացած ամեղ մարդու նկատմամբ։ Այդպիսի դեմք արդեն իրականացվել է Սամվել Պետրոսյանի կողմից։ Նա կանխամտածված պանության իմ մահափորձն էր ուզում իրականացնել, սակայն դա նրան բարեբախտաբար չհաջողվեց։ Իմ խնդրանքն է նախարարին, որպեսզի ստուգվի նրանց տանը հայտնաբերված զենքերի ծագումը և թե ինչպես, որտեղ, ինչ պայմաններում և ումից են ձեռք բերվել դրանք։ Ինչպես նաև տուգ անվի, թե արդյոք այդ զենքերից որևէ մեկով չի կատարվել հանցագործություն հարգանքներով Հենզել Մոկոյան։ Հիշեցման կարգով տեղեկացնենք, որ ախալքալակում արդեն մի քանի օր է, ինչ թեժ քննարկման թեմա է դարձել Սամվել Պետրոսյան Հենզել Մոկոյան ընդհարումը, որը տեղի էր ունեցել մարտի 26-ին։ Կողմերից երկուսն էլ պնդում են, որ իրենք մեղավոր չեն, իսկ հետաքննության արդյունքները դեռ հայտնի չեն։ Սակայն մոտակայքում տեղադրված տեսախցիկների նկարահանած կադրերից պարզ երևում է, որ վեճը սկսվում է Սամվել Պետրոսյանին պատկանող գոլ սրճարանի մոտակայքում։ Ի դեպ նշենք, որ պատգամավորի տունը ևս գտնվում է սրճարանի հարևանությամբ։ Վրաստանի խորհրդարանի մեծամասնական պատգամավոր Հենզել Մոկոյանը, տեսնելով, որ տեղի է ունենում վեճաբանություն, տանից դուրս է վազում, փորձում է հանգստացնել և կողքի տանել երիտասարդներին։ Այնուհետև մեքենայով մոտենում է Սամվել Պետրոսյանը, հանում է ատրճանակը և մի քանի կրակոցներ է արձակում Հենզել Մոկոյանի ուղղությամբ։ Մի կերպ պաշտպանվելով իրեն ուղված կրակոցներից, նոր միայն պատգամավորը զենք է կիրառում, սակայն կրակոցները արձակում է դեպի օդը։ Ինչպես նշեց Հենզել Մոկոյանը, զենքը կիրառել է ստիպված ինքնապաշտպանվելու նպատակով, սակայն ոչ մեկի ուղղությամբ չի կրակել։ Իհարկե, պատգամավորի խոսքերը հաստատում են նաև կադրերը։ Ստեղծված իրավիճակը դադարեցվել է ոստիկանության աշխատակիցների միջամտությամբ, ովքեր կարողացել են ժամանակին հասնել և միգուցե խոչընդոտել մարդասպանությանը։ Այդ ամենի համար իհարկե շնորհակալություն ներքին գործերի նախարարության աշխատակիցներին։ Այսօր Վրաստանի խորհրդարանի պատգամավորը հարցազրույց տալով լրագրողներին ներկայացրեց տեղի ունեցած դեպքերի մանրամասները։ Ես ուզում եմ տեղեկացնել հասարակությանը, որ ամսու 26-ին իմ դեմ կատարվել է ցերեկորով ժողովրդի մեջ ուրեմն մահափորձ։
Նախկին պատգամավոր ախալքալագի, երբ որ արդեն երիտասարդների մեջ բանավեճը վերջացել էր, ես գնացի, դա այդ ամեն ինչը վիդեո, ուրեմն այդ տեսանյութների մեջ կա, ամեն ինչը ես գնացի, հավաքեցի նրանց, բերեցի տուն, ամեն ինչ վերջացած էր համարվում, նա եկավ մի րոպեից հետո, հանեց իր զենքը և 3 անգամ կրակեց դեպի իմ կողմը։ Առաջի ուրեմն գնդակի ժամանակ ես հիշում եմ, որ գնդակ անցավ ուղիղ իմ ականջի մոտով, իսկ երկրորդը ձայնն եմ լսել, իսկ երկրորդը նա կրակել էին ոտների տակ, եթե չլնեին պոլիցիան, չխփեին ձեռքերին, չէր այդ գնդակը կապնին ոտքերի տակ, որը որ շատ մարդիկ տեսել են ու կարող են դա հաստատեն, իսկ երրորդի ժամանակ նորից նրա ձեռքը բարձրացրին, կրակեց վերև։ Չորրորդ գնդակը նրա զենքը, եթե չդար ասեչկա, նա ինձ անպայման կսպաներ։ Սա ոչ թե ուրեմն խուլիգանություն է նրա կողմից կիրառելով զենք, սա մարդասպանության փորձ է։ Դատախազությունը մեղադրանք է առաջադրել Վրաստանի խորհրդարանի նախկին և ներկայիս սախալքալակի Սակրեբուլոյի պատգամավոր Սամվել Պետրոսյանին, ինչպես նաև խորհրդարանի պատգամավոր Հենզել Մոգոյանի եղբորորդուն։ Մարտի 29-ին ներքին գործերի նախարարության Սամսխե Ջավախեթի ոստիկանության բաժնի ախալքալակի շրջանային բարձրության աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական գործողությունների արդյունքում ձերբակալվել է 1954 թվականին ծնված Սամվել Պետրոսյանը։ Նրա մեղադրանք է ներկայացվել Վրաստանի քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածով, հանցանքը ենթադրում է 4-ից 7 տարվա զատազրկում։ Վիճաբանության իրական պատճառները հայտնի չեն։